Սուրբ Գևորգ զորավարի հիշատակի օրը առանձնահատուկ աշխուժություն էր տիրում Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիս եկեղեցում։ Հավատացյալները եկել էին աղոթելու և ստանալու քաջամարտիկ սրբի օրհնությունն ու շնորհները։ Թբիլիսիի Սուրբ Գևորգ եկեղեցում պահվում է սրբի մասունքը։ Պատարագից հետո հավատացյալները հնարավորություն ունեցան երկրպագելու նվիրական մասունքը և սրբի բարեխոսությունը խնդրելու։ Առաջնորդանիստ եկեղեցում տոնական պատարակ մատուցեց եկեղեցու հոգևոր հովիվ Մանուկ քահանա Զեյնալյանը։ Պատարագիչ քահանան քարոզ խոսեց օրվա խորհրդի, քաջամարտիկ զորավարի, քրիստոնյա հավատքին նվիրվածության և նահատակության մասին, արժևորեց հավատացյալների սերն ու նվիրվածությունը այս սրբին։ Նրա անունով դարերի ընթացքում կառուցվել են եկեղեցիներ, այդ թվում Թբիլիսիի առաջնորդանիստ Սուրբ Գևորգը։ Սուրբ Գևորգը Թբիլիսիի հնագույն եկեղեցիներից է, կառուցվել է 13-րդ դարում, եղել է հայկական միջնադարյան հոգևոր, մշակութային և լուսավորչական կենտրոններից մեկը։ 2015 թվականին հիմնովին վերանորոգվելով, Սուրբ Գևորգ եկեղեցին շարունակում է շուրջը համախմբել վիրահայությանը։ Տեր Մանուկը բոլոր Գևորգ անվանակիրներին շնորհավորեց տոնի կապակցությամբ, հորդորեց նրանց ապրել Քրիստոսի հավատարիմ զավակները լինելու հպարտությամբ։ Սրբի հիշատակի օրը շարունակվեց ժողովրդական տոնախմբությամբ։ Սուրբ Գևորգ զորավարի տոնը նշվել է վիրահայոց թեմի մյուս եկեղեցիներում նույնպես։ Եկեղեցական արարողություններ և ժողովրդական տարբեր միջոցառումներ են տեղի ունեցել, հատկապես սրբի անունը գրող եկեղեցիներում։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Եկեղեցական կյանք։